խոսում։ Այ Ռոբերտին ու Սերժին ծախված ստակ, քեզ էլ ամանչում, գետինը մտնես, դու անես ընդհանրապես, Էժան, Էժան, գնա Վարդանիկին պաշտպանի, Էժանի մեկը, գնա Վարդանիկին պաշտպանի, կաշառակեր ստակ։ Ուրեմն երեկ զանգել եմ Զարուհի Փոստանջյանին, որովհետև ընդդիմադիր ամենահայտնի պատգամավորներից էր, հիմա փաստաբանությամբ է զբաղվում Զարուհի Փոստանջյանը, որ հասկանամ, թե ինչ է տեղի ունեցել երեկ Փաշինյանի այս վիրավորանքների տեղատարափը լսելուց հետո։ Ու Զարուհին ինձ պատմեց, որ ինքը այդտեղ հայտնվել է, այդտեղ է եղել, այդ ցույցի տեղը կամ ցույց չէ, հավաքի տեղը, եւ ասում է, ինձ տես, ինձ նկատեց, ասում է, ասեմ ինչ-որ ռեպլիկ ես թողել, ասում է, ես որ ռեպլիկ է թողել, չէր լսի, ամեն դեպքում Փաշինյանը տեսել է ինչ-որ բան է խոսում Զարուհին ինչ-որ մեկի հետ, ասեց ինչ-որ մեկի հետ կանգնած էի։ Էական չի, ժողովուրդ ջան, հիմա հարցը ի՞նչն է։ Զարուհի Փոստանջյանը բազմազավակ մայր է, բազմազավակ։ Եւ կին, փաստաբան, նախկինում ընդդիմադիր գործիչ, եւ Փաշինյանը գետին է մտնես, ստահակ, կաշառակեր, ինչ վիրավորանքներ է տալիս։ Բնականաբար, որ դիմի դատարան Զարուհի Փոստանջյանը, Փաշինյանը ոչ մի ձև չի կարող պաշտպանվել, դե ոչ մի փաստ չունի, այն ինչ որ խոսում է այս ամեն ինչի մասին։ Բայց մի հատ կարևոր բան կա, էլի, Զարուհին այն մարդն է, որ գիշերը, երբ որ Փաշինյանի վրա են հարձակվում Կոշ ԿԿՀ-ում, գնում է գիշերը Կոշ ԿԿՀ, որտեվ մեզ էլ էին զանգել, բայց մենք չէինք կարող գնալ, որովհետև ես պետք է երկու հոգով գնայի Վանաձորից, եւ գիշեր էր, միայնակ չէի կարող ԿԿՀ մտնեմ, մենք առավոտն ենք գնացել։ Զարուհին է գիշերը գնում, ամբողջ գիշեր լինում է Փաշինյանի մոտ այդ հարձակումից հետո։ Հետո առավոտը որոշում է կայացվում, որ նրան պետք է արդեն տեղափոխեն այլ քրեակատարական հիմնարկ, Արթիկ ԿԿՀ։ Եվ այնքան արած բան ունի Զարուհին, այնքան արած բան ունի հենց Նիկոլ Փաշինյանի համար, ընդդիմադիրների համար, մարտի 1-ի դեպքերով բոլոր քաղբանտարկյալների, բոլորի, եւ միայն նրա պրոֆեսիոնալ գործունեության համար, որ հիմա պրոֆեսիոնալ գործունեություն է ծավալում եւ ցանկացած մարդու կարա փաստաբանը պաշտպանի։ Դա պրոֆեսիոնալ աշխատանք է եւ չի կարելի փաստաբանին նույնականացնել իր վստահորդի հետ կամ պաշտպանյալի, նման վիրավորանքներ տեղալ, մեկ խայտառակություն է, մյուսն էլ։ Լավ, այդ մարդու այդքան արածի ուրանալը ո՞րն է, Նիկոլ, էս ինչ ձև է։ Ինչ Քոչարյան, ինչ, ասենք Զարուհին Քոչարյանի դեմ ամենաշատ պայքարած մարդկանցից մեկն է։ Նույն Սերժի Քոչարյան, Սերժը, դու ասում որ ասում ես։ Ամենաշատ պայքարածներից մեկն է։ Հիմա քորոք 8 տարի է այդ մարդիկ պարլամենտում են, քաղաքական գործունեություն են ծավալում, Զարուհին է կաշառակեր, որ այդ մարդիկ կան։ Հե, ո՞վ է կաշառակեր։ Այսինքն, եթե ինչ-որ մեկին կա այդ հարցով քննադատելու, դա դու ես։ Դա դու ես, հենց դու։ Զարուհին ինչ կապ ունի, ասենք Քոչարյանի թեմայով Զարուհու հետ բանավիճում ես։ Ամոթ է ուղղակի ու չի կարելի արած բաները ուրանալ։